Բարի երեկո, արգելի հեռուստադիտողներ, դուք դիտում եք Հայլուրի հիմնական թողարկումը, այսօր սեպտեմբերի 21-ն է, Հայաստանը տոնում է անկախության 28-ամյակը։ Հայաստանի անկախության օրը հայրաքաղաքում, Երևանը շնորհավորանքներ է ստանում աշխարհի տարբեր երկրներից։ Սեփական հասարակության մեջ բաժանարար գծեր քաշելը թշնամու կրակոցից վտանգավոր է, մտահոգ ուղերձներ անկախության օրվա արթիվ։ Տոնը Երևանից 120 կիլոմետր հեռու է, մայրաքաղաքում անկախությունը հիշեցնում են միայն զբոսաշրջիկները։ Եղեգնաձորում ծեծ կրտուքից հետո հայկական բանակի փոխգնդապետը մնում է կոմայի մեջ, Վայոց ձորի մարզպետը հերքում է, թե կապ է ունեցել միջադեպի հետ։ Ամուսարի բողոքի երթն ու երգը փոխվարչապետ Գրիգորյանը տարօրինակ հայտարարություն է արել։ Իմ քայլը պարզել է, որ Հրայր Թովմասյանը սանիկ ունի ու նախկին հանրապետական է, սահմանադրական դատարանի նախագահի դեմ գործընթացի հիմքերը։ Եվ այն, ինչ չի վաճառվում, աղքատներինն է, Լեհաստանի Սեյմը մարդասիրության օրինակ։ Եվ այսպես Հայաստանի անկախության տոնական միջոցառումների գլխավոր հասցեն այս տարի Գյումրին է, Վարդան անցերապարակում մոտ 30 րոպեից կսկսվի տոնական համերգը, որին Հայաստանի վարչապետը չի մասնակցի, քանի որ Գյումրիի օդանավակայանից կեսօրին մեկնել է Լոս Անջելես։ Հայաստանի ու Արցախի ղեկավարները Գյումրի գնալուց առաջ վաղ առավոտյան Երևանում բարձրացել են Եռաբլուր զինվորական պանթեոն, հարգանքի տուրք մատուցել հայրենիքի անկախության համար զոհված հերոսների հիշատակին։ Գյումրիում անկախության միջոցառումներին առավոտից հետևում է Լարա Առաքելյանը, միանանք նրան, Լարա, բարի երեկո։ Բարի երեկո Տարոն, ողջույն սիրելի հեռուստադիտողներ, մենք գտնվում ենք Գյումրիի կենտրոնական հրապարակում, Գյումրին ողջունում եւ նորից շնորհավորում է բոլորիդ մեր 28-ամյա անկախության կապակցությամբ։ Սիրելի հեռուստադիտողներ, այստեղ մոտ կես ժամից կմեկնակնի տոնական օրվա կենտրոնական միջոցառումը, հիմնական համերգը։ Մինչև այստեղ գալը մենք զրուցել ենք արդեն գյումրեցիների հետ եւ նաեւ քաղաքի հյուրերի, լսել նրանց շնորհավորակները եւ հուզմունքը, հիմա մի քանի հատված այդ ներից հետո կվերադառնանք։ Միշտ кайֆ լինեն։ Սենց արևի ու երկրի միջից է հողը, սենց ոք кайֆ լինի։ Չէ։ Չէ։ Ես տարածս հակել եմ եւ եկել եմ Երևանից։ Ցանկանում եմ, որպեսզի աշխարհի խաղաղություն լինի, այդպեսի տոներ մենք շատ նշենք եւ միշտ թողոր ժողովուրդը ուրախ լինի։ Դա է մեր բալիկները։ So nice, very good. Շատ բոլորնիլ կողեր։ Դժգո մաշ չկա։ Քանի երբ որ բացի կան, որ չեն կերել կյանքում խորոված, չեն իմանում այդ ինչա։ Դժվար։ Որտեղ սա աշխարհի մեջ հայերը բոլոր տեղերը գտնվում են։ Շատ լավ, լավ արվում է։ Քաղաքացիները միայն թող երջանիկ լինեն, այսպիսի օրերը անպակաս լինի մեր քաղաքացիների համար։ Մեր քաղաքացիները շատ դժվար ապրել են, երկրաշարժին տեսել, պատերազմ են անցել, հիմա թող ապրեն ազատ, անկախ Հայաստանի Գյումրիում։ Հեռուստադիտողներ, ես նորից հիշեցնեմ, որ այստեղ ռոպեներ անց կմեկնարկի օրվա գլխավոր համերգը, դուք տեսնում եք իմ հետևում արդեն բեմահարթակը, որ սպասում է երգիչներին, կատարողներին, պարողներին։ Գյումրեցիները մեկ ժամ առաջ են սկսել հավաքվել այս հրապարակում, չնայած սաստիկ ցուրտ է, ես վստահեցնում եմ, որ հազիվ եմ կանգնած ու հազիվ եմ խոսում իմաց ես հետ, որովհետև այստեղ իրոք սառնամանիք է, ասես ձմեռ լինի, բայց գյումրեցիները տոնական դրամատրություն ունեն։ Մենք իհարկե հույս ունեինք այս հրապարակում այսօր այս ժամին տեսնել նաև Երևանից ժամանած հյուրերին, քաղաքական գործիչներին, մշակութային գործիչներին, որոնք եկել էին առավոտյան եւ սև բերդում մասնակցեցին մրցանակաբաշխության արարողությանը, բայց կարծես թե ցուրտ կամ ուշ ժամը նրանց այնուամենայնիվ տարել է Գյումրից, ամենայն դեպս դեռ այս հրապարակում նրանց հանդիպել չի հաջողվել։ Մենք իհարկե մեր ամփոփիչ թողարկման ժամը
կհամընկնի համերգի ժամի հետ եւ մենք նորից կապ կհաստատենք պատմելու տրամադրությունների մասին։ Այս պահին այսքան է, Տարոն։ Շնորհակալություն, Լարա, տակ թեյ խմեք, որովհետև ինչպես նշեցիր, մենք միանալու ենք ձեզ նաև հայլուրի ամփոփիչ թողարկմանը 20:45-ին։ Այժմ շարունակենք։ Հայաստանի վարչապետը Գյումրիում անկախության տոնը շնորհավորելիս հերթական շոկային համեմատությունն է արել, հայտարարելով, թե 2018-ին իր գլխավորած Թավշյա իշխանափոխությունը Հայաստանի անկախության երկրորդ հանրաքվեն էր։ Նիկոլ Փաշինյանի համարձակ ու հաճախ վիճելի հայտարարություններից մեկին էլ այսօր անուղակի անդրադարձել է Հայաստանի երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը, շնորհավորական ուղերձում գրելով, որ շուրջ 30-ամյա անկախ պետականության ձեռքբերումները ձախողումներ համարելը թշնամու կրակոցից էլ վտանգավոր է։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին ուղված շնորհավորանքների գլխավոր ուղերձները Լիլիթ Մուրադյանն է առանձնացրել։ Անկախ Հայաստանին ուղված ջերմ շնորհավորանքներ աշխարհի տարբեր ծայրերից են գալիս՝ նահանգներից, Ռուսաստանից, Չինաստանից։ Դոնալդ Թրամփը վարչապետին ուղված շնորհավորանքում շեշտում է, որ իրենք զորավի գեն իրավունքի գերակայությունը հարգող, կոռուպցիայից զերծ ժողովրդավարական երկրում ապրելու հայ ժողովրդի ցանկությանը, որն արտահայտվեց անցած տարի Հայաստանով մեկ տեղի ունեցած խաղաղ գործողությունների ընթացքում։ Թեև վարչապետը, ինչպես Թրամփն է ասում, խաղաղ գործողությունները համարում է մի նոր անկախության հանրաքվե, բայց գործընկերները նախընտրում են շնորհավորել իրական հանրաքվեն։ 28 տարի առաջ սեպտեմբերի 21-ը հայ ժողովրդի համար դարձավ կարևորագույն մեկնակետ, նոր ճանապարհի սկիզբ։ Դա ինքնիշխան ու ժողովրդավարական պետության կառուցման ճանապարհն է, հիմնված ազգային ու համամարտկային արժեքների վրա։ Արցախի առաջին ու Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը շնորհավորական ուղերձում հիշեցնում է, որ չափազանց մեծ գին ենք վճարել անկախության համար և պետք է փայփայենք այն։ Քոչարյանը երկիրը տարիներ շարունակ արյամբ քրտինքով կառուցածը անպատասխանատու կերպով քանդելու վտանգ է զգում։ Հեղափոխական տենդով քանդվում են պետության ինստիտուցիոնալ հիմքերը, ոչնչացվում են ավանդական ազգային արժեքները, անհանդուրժողականություն և փոխադարձ ատելություն է սերմանվում։ Ուզում եմ հավատալ, որ երկիրն իր մեջ ուժ կգտնի դիմակայելու վերահաս վտանգին։ Քոչարյանը հույս ունի, որ հասարակությունը պատվով հաղթահարելու է նաև այս փորձությունը, դառնալով ավելի ուժեղ և խոհեմ, ձեռք բերելով սևը սպիտակից, ստախոսին ճշմարտախոսից, անամոթ պոպուլիզմը, պատասխանատու քաղաքականությունից տարբերելու այնքան կարևոր փորձառություն։ Անկախության տոնի շնորհավորանքում բաժանարար գծեր քաշելու վտանգավորության մասին է խոսել Հայաստանի երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը։ Կարոշչական և քաղաքական առասպելների ամենադաժան, բայց արդարացի թշնամին իրականությունն է։ Մենք պարտավոր ենք շիտակ նայել իրականության աչքերին, զատել կործանարար կեղծիքը ճշմարտությունից, հասկանալ, որ անկախության պաշտպանության պատերազմում տարածաղ թանակը կասկածի տակ դնելը սեփական որդիների խիզախությունը փառաբանելու, գնահատելու փոխարեն կասկածելի նպատակներով քննարկումներն ու հաղթանակած զինվորի ոգին կոտրելը, շուրջ 30-ամյա անկախ պետականության ձեռքբերումները ձախողումներ համարելը, սեփական հասարակության մեջ բաժանարար գծեր քաշելը թշնամու կրակոցից վտանգավոր է։ Միևնույն ժամանակ երրորդ նախագահը շեշտում է, որ ինքը լավատես է և հավատում է ժողովրդի իմաստնությանը։ Պաշտպանության նախկին նախարար Արցախի հերոս Սեյրան Օհանյանը համարում է, որ որևէ մեկը իրավունք չունի խարխրելու մեր երիտասարդ պետության հիմնասյուները։ Պետք է վեր կանգնել անձնական ճղճիմ շահերից, որոնք մեր երկիրը աղետալի ցնցումների են տանում և կարող են անդառնալի հետևանքներ ունենալ մեր պետության համար, ժողովրդի համար։ Պետք է արդարություն հաստատել պետության ներսում և չտրվել կեղծ զրպարտանքներով հասարակությանը մոլորեցնելու գայթակղությանը։ Այդպես թույլերն են պաշտպանվում, որովհետև նրանք, ովքեր հաղթել են մարտի դաշտում, հաղթելու են նաև այս ճակատում՝ խաղաղ օրինական ճանապարհով։ Անկախության ամենամեծ նվաճումը բանակն է, գրել է գեներալ գնդապետը։ Լիլիթ Մուրադյան, Հայլուր։ Անկախության տոնի գլխավոր կենտրոնը դարձնելով Գյումրին, իշխարությունները աչքաթող են արել Հայաստանի մայրաքաղաքը։ Երևանում ոչինչ չի հիշեցնում մեծ տոնի մասին։ Մայրաքաղաքի բնակիչների հյուրերի օրը փոքր կենտրոնում փորձում է տոն դարձնել Էկվադորցի փողոցային երաժիշտը։ Աղվան Ասոյանի ռեպորտաժը, Անտոն Երևանից։
Երևանից Բոստոնելու մեքենա վարելը դեռ երբեք այսքան հաճելի չի եղել։ Սա փաստում են բոլորը։ Փողոցները դատարկ, մեքենաները քիչ, աղմուկ գրեթե չկա։ Մարդիկ անշտապ զբոստում են, յուրաքանչյուրը կլանելով իր բաժին աշնան արևը։ Բայց մի տարօրինակ բան կա։ Այսօր Հայաստանի Հանրապետության անկախության տոնն է, իսկ փողոցներում կախյալ անտարբերությունը։ Ռուս զբոսաշրջիկը լրիվ այլ կերպ է պատկերացնում անկախության տոնակատարությունը, նույնիսկ սեփական սիմվոլն ունի՝ դրոշի գույներով փուչիկները, որոնք հուշում են, որ քաղաքում տոն է։ Որ եմ տարատեսակ հավաքներ տեսնել անկախության տոնին, աստղային համերգներ ու այդքանը։ Այստեղ դեռ տոնական օրվա ոչ մի հուշող բան չտեսա։ Դե ինչ որտեղ հասկանալի է, Գյումրիում են միջոցառումները։ Վերնիսաժի մոտ, սակայն, մարդաշատ է, նույնիսկ ասեղ գցելու տեղ չկա, բայց պատճառն անկախության տոնը չէ, օրն է շաբաթ։ Դրան էլ գումարած երևանցիներին արդեն սիրելի էկվադորցի փողոցային երաժիշտը փորձում է գոնե ինչ-որ տոնական տրամադրություն ապահովել, ինքն էլ չիմանալով ինչ տոնի։ Բուենա, յո, ինչպես թե այսօր անկախության տոնն է։ Ես դրա մասին չգիտեի։ Օրինակ, անկախության տոնը ես տեսել եմ, ինչպես են նշում Ռիգայում։ Այ դա տեսնել է պետք։ Էլ չեմ ասում Էկվադորի մասին։ Ամեն ինչ նույնքան կոլորիտային է, ինչքան որ հիմա ես։ Ասում է, խնդիրը միջոցառումները չեն։ Զարմանում է, ինչու իրար փողոցում չեն շնորհավորում։ Ինչու են այսքան անտարբեր քայլում։ Գոնե կառավարությունը պետք է քայլեր ձեռնարկի, որպեսզի ամենտեղ հավասարաչափ տոն լինի։ Շվեդ զբոսաշրջիկները առաջին անգամ Հայաստանն այցելել հենց անկախության տոնին։ Մեր նկարանող խմբին հենց տեսան, որոշեցին հետաքրքրվել, որտեղ են միջոցառումները։ Որոշել էին իրենք էլ մասնակցել տոնին։ Մի քիչ հուսախապ եղան, երբ իմացան, որ պետք է 120 կիլոմետր էլ գնան, որպեսզի հնարավորություն ունենան մասնակցելու, իսկ ընդհանուր հավանել են Երևանը։ Հատկապես հայկական կոնյակը հավանեցի, մի քիչ եմ խմել ու լավ է, ամեն ինչ հիասքանչ չէ։ Դե իսկ երևանցիներն էլ գիտեն, որ տոն է, կհարցնես կպատասխանեն, նույնիսկ շնորհավորեն, չհարցնես հանգիստ կնստեն այգու նստարանին, հնարավորինս տվերոտ տեղ։ Դատարկ փողոցների միակ գույնը այս ծերունին էր, դրոշը հետանիմին ամրացրած ու թոռան հետ։ Այս տարիների ընթացքում անկախություն բառը իր այդ տեղությունը ոնց ու կորցրել է, ու ես համոզված եմ, որ այդ ձեր սերունդը, եկող սերունդը ավելի լավը կրնի, ավելի լավը կրնի, քան թե մենք, սովետի դաստիարակված, սովետի ուսում ստացած մարդիկ։ Սա մեր համարյա ազգի ամենակարևորագույն դառնում է տոներից մեկը, նա մարդկանց մոտ էսպես։ Մենք քանի հարյուրավոր տարիներ, թե ոչ հազարավոր երազել ենք մեր անկախության մասին, և մենք անկախությունը վերջապես ստացել ենք, դա պետք է լինի մեր ամենաբարձրագույն այդ բաներից մեկը, բայց ոնց էլի ցավալը։ Իսկ Գյումրիում տոն է, միայն այնտեղ։ Ստացվում է, մենք չենք կարողանում խուսափել գերկենտրոնացումից։ Եթե նույնիսկ տոնակատարությունն անցկացվի ամենախուլ գյուղում, այն կդառնա Հայաստանի կենտրոնը, իսկ անկախ երկրի մնացած մասերում մարդիկ կշարունակեն անտարբեր զբոստել, չմտածելով նույնիսկ շնորհավորել պատահական անցորդին, չէ՞ որ այսօր տոն է։ Աղվան Ասուեն, Մուշեղ Սիմոնյան, Հայլուր։ Օրվա գլխավոր իրադարձությանը դեռ կվերադառնանք, այժմ այլ թեմաների մասին։ Փոխգնդապետ Արամ Մխիթարյանի վիճակը շարունակում է ծայրահեղ ծանր մնալ, նա կոմայից դեռ դուրս չի եկել, բժիշկներն ասում են միայն հրաշքը կփրկի հայկական բանակի 27 տարվա սպային։ Փոխգնդապետին սեպտեմբերի 18-ի գիշերը ծեծել էին Եղեգնաձորում, այս գործով ձերբակալվել է Վայոց Ձորի մարզպետի օգնականը։ Զինվորականի մայրը պնդում է, որ ծեծին ներկա է եղել մարզպետ Տրթած Սարգսյանը, նա մեքենայից է հետևել տեղի ունեցողին։ Իմ գործընկեր Լիլիթ Խալաթյանը Եղեգնաձորում զրուցել է փոխգնդապետի հարևանների հետ, Երևանում կենտրոնական զինվորական հոսպիտալում այցելել է հրաշքի սպասող հարազատներին։ Ընկած զինվորականին քացով ծեծել են, կուբին մտնի, ես էլ ինչ սեմ։ Հայկական զինուժի փոխգնդապետ Արամ Մխիթարյանը 3 օր է անգիտակից պարկած է Մուրացանի զինվորական հոսպիտալում։ Մխիթարյանի մոր և ընկերների տեղեկություններով սեպտեմբերի 18-ին կեսգիշերին մոտ փոխգնդապետին Եղեգնաձորի Իշտամբակում ծեծել են Վայոց Ձորի մարզպետի օգնական Հարություն Գրիգորյանը և մի քանի այլ տղամարդ։ Օգնականն է խփեք ծե։ Օգնականը խփել է, օգնականը կանչել է իրան չայկեն, երկու ավտոյով եկել են, ինքը կարծեմ մասպեդի հետ է եղել, մասպեդը մեքենայից ինչ որ չի իջել, ես տեղեկություն այդ կան ունեմ, մասպեդը մեքենայի մեջ նստած եղել,
Այդ օգնականը քարով խպել գծել է, այդ էգող ավտոների շայկեն իջը քածով սկսել են իմ երեխից ծեծել, մինչև իրա երկու զինակից ընկերները ընկել են իմ երեխից վրա, արդեն իմ երեխից մեջ ինչ են թողել, ինչ-բան չեն թողել։ Սպայի ընտանիքը վիրավորված է, օրե շարունակ պաշտպանության նախարարությունից, մարզպետարանից, կառավարությունից որևէ մեկը հիվանդանոց չի եկել, տղայով չեն հետաքրքրվել։ Զանգով են տեղեկացել բոլորը, մենակ զանգով, յա, 27 տարի մեր խեսես պոստից են պոստը քարերի վրա է քնե, երգիր է պաշտպանե, որ հմ իրանք սպեսի մեր խիս պաշտպանեն ես ծևի, էդե հա ես երգրի կաշկը։ Փոխգնդապետի վիճակը բժիշկները գնահատում են ծայրահեղ ծանր, ընտանիքը գիշեր-ցերեկ սպասում է հրաշքի։ Մենակ հրաշք, բժիշկի պերանից որ դի գելնի դուք պատկերացնես, որ ես դիգեմ լսել, իմ պերանս էլ լեզու կա, որ ես խոսիմ, հրաշք դի կադարվի։ Վերակենդանացման բաժանմունքում գտնվող Մխիթարյանին հարազատները տեսնում են 5 րոպեով, սպասում են, որ աչքերը կբացի, բժիշկներն ասում են, Արա Մխիթարյանը դեռ կմնա կոմայի մեջ։ Ոչ մի փոփոխություն, ոչ մի առավել դրական բան, եթե հնարավոր է, կարող է երկար ժամանակ տաժուց պես վիճակում մնա ինքը, բայց կարենքը շատ է թոքերի համար, որ ուղղակի ինքը նորմալ շնչառություն չի գնահաղորդել, իրան արհեստական շնչառություն է միացրած։ Գյումրիում անկախության տոնին մասնակցող Վայոց ձորի մարզպետը պնդում է, փոխգնդապետին չեն ծեծել, ինքը միջադեպին ներկա չի եղել։ Ականատեսից լսել է, թե փոխգնդապետը ընկել է աստիճաններից։ Ես ժամը 10-ից եղել եմ տանը, դա ֆիքսել են մեր տեսախցիկները, թե ինչպես եմ ես իմ սեփական մեքենան կայանում Բաքու և բարձրանում բնակարանում։ Ցուցմունքներ են եղել, որ ես այնտեղ եմ եղել, կարծում եմ պետք է պարզել, թե ում հրահանգով նման ցուցմունք եղել, ում հրամանով ա եղել, եւ այդ նույն հրաման տվողը նաեւ պետքա պատասխան տա ցուցմունքներ հրաման տալու համար, որ տան։ Գյումրիում է նաեւ Արամ Մխիթարյանի հայրը, գնացել է վարչապետին հարցնելու, գոհ է նոր Հայաստանից եւ իր նշանակած կադրերից։ Իմ ամուսինս մի Գյումրիում վարչապետին քուզ է տեսնի, մի քուզ է վարչապետին տեսնի, որ ինչ կնշանակես մարսպետներ, ում կնշանակես մի ադամ դու քն դոր ամեն ինչ է տեսել ես, լսել ես, գիտես ով է, որ դու դոր մարսպետ ես նշանակի, որ եթե մարսպետ ես, եթե դու ղեկավար ես ամբողջ մեր մարզին, դու չէիր կարող այդ խուժաններին հետ պահեր, ընդ որում ոչ թե հետ ես պահեր, դու էլ եկի ավտոյի լուսամուտից նստե նայել ես, թե ինչ ախկծեցեն։ Դեպքի մասին այլ տեղեկություն ստանալու համար հարցուփորձ արեցինք Եղեգնաձորի Արսենյան փողոցի նույն շենքում ապրող հարևաններից։ Կռվ ա եղել, ես չգիտեմ, գիշերն ա եղել, մոտ ա եղել, տենց։ Ձայներ չեն լսել։ Շատ աղմուկեր, շատ սարսափելի։ Գնաց են եղել, առավոտյան են իմացել։ Կռվից վախեցած բնակիչները ասում են, որ Մխիթարյանին լավ են ճանաչում, 6 տարուց ավելի են նույն Բաքում են ապրում, թթու խոսք չեն լսել։ Կուլտուրական, ոչ մի ավելորդ բան, այդքան տարիս եմ անում, մի հատ տունը ավելորդ ձեն, մի հատ մարդ բերի, մի հատ ավելորդ ոչ մի բան, ենք շատ խելոք մարդեր։ Կրվարար չի եղել, այդքան ժամանակ շատ խելոք համեստ։ Ծեց կրտուքի փաստով հարուցվել է քրեական գործ, Վայոց ձորի մարզպետի օգնական Հարություն Գրիգորյանը ձերբակալված է, պաշտպանության նախարարը վստահեցնում է, մեղավորները կպատժվեն։ Լիլիթ Խալաթյան, Հովանես Իշխանյան, Աշոտ Մնոյան, Հայլուր, Եղեգնաձոր, Երևան։ Շարունակենք, Հայաստանի փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը այսօր ակնարկել է, որ կառավարությունը ըստ էության վերջնական որոշում չի կայացրել ամուսարի հանքը շահագործելու վերաբերյալ։ Սա առնվազն տարօրինակ հայտարարություն է, քանի որ Հայաստանի վարչապետը ավելի քան 2 շաբաթ առաջ հայտարարել էր, որ իրավական հիմք չկա ամուսարի հանքի շահագործումը չթույլատրելու ու խնդրել էր ջերմուկցիներին ապա շրջափակել սար տանող ճանապարհները։ Անցյալ տարի հունիսի 22-ից փակել ենք ամուսար գնացող ճանապարհները, ու մոտ արդեն տարի 4 ամիս է հերթապահում ենք ստեղ։ Ամուսար տանող ճանապարհն է, բնապահպանները 4 հենակետերը ոչ մի րոպե չեն թողնում։ Մեկ հետերը մեր սարի։ Ամուսարն առաջացի։
Նայրա Զորաբյան արդեն քնապարկ ու վրան է գնել, պատրաստ է գնալ Ջերմուկի դիրքերում հերթապահելու։ Մամուլում հայտնված այս լուրը հայլուրի հետ զրույցում Զորաբյանը չափազանցված որակեց, բայց նաև ասաց, կանգնելու է Ջերմուկցիների կողքին։ Նրա կուսակից Գևորգ Պետրոսյանը նույնպես պնդում է. Ժողովրդի կարծիքը չի կարող անտեսվել։ Պետք է հիմք ընդունել բացառապես ժողովրդի կարծիքը։ Եվ ես չեմ կարծում, որ ժողովրդի կարծիքը զուրկ է նաև մասնագիտական հիմնավորումից։ Բնապահպանության համաշխարհային օրը գնդևասցիների ու ջերմուկցիների հին ու նոր վերքերը կրկին բորբոքեց։ Մի քանի ժամ դասադուլ ու գործադուլ արեցին։ Չենք թողնալու, լրիվ է Հայաստանը կայնած արդեն ոտի, չի լինելու այդ բանը, որտով իրանք էլ են ստանում։ Վստահում ենք կառավարությանը, որ ինքը կգտնի ելքը այս ամենից։ Փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը չի կարծում, որ կառավարությունը Ամուսարի շահագործման մասով արդեն որոշում ունի։ Բազմից նշել եմ, որ Ամուսարի հետ կապված որոշում կայացնելիս պետք է հաշվի առնել թե բնապահպանական բաղադրիչը խնդրի, որը շատ կարևոր է, թե իրավական, որը նույնպես շատ կարևոր է, այո, և թե տնտեսական, բայց հիմա փորձագետները աշխատում են, մի քիչ սպասենք, կտեսնենք այդ համակցության պարագայում, կարծում եմ ճիշտ որոշում կայացի։ Մինչ փորձագետներն աշխատում են, քաղաքական կուլիսներում խոսում են, որ իմ քայլը խմբակցությունից պատգամավորներ են դուրս գալու, այդ թվում հեռանալու է Լենա Նազարյանը ու կանաչների խումբ կստեղծի։ Խորհրդարանի նախագահը երևակայության արդյունք է համարում այս լուրերը։ Մի շրջապտույց հետո ինչ-որ մի պատկեր ենք տեսնում, որը ընդհանրապես իրականության հետ կապ չունի։ Զվանիսյանի և Ոսկյանի պարագայում դա իրականություն դարձավ իմիջիայլոց, այսինքն մամուլում առաջին հայտնվեցին տեղեկությունները, պաշտոնակության վերաբերյալ Հաճը ես չեմ ասում, ինչ գրվում է մամուլում սուտը, ես ասում կոնկրետ այս դեպքում և այլ դեպքերում լինում են, ոնց ասեմ, որ շատ կորեկտ հնչի, ոչ իրավացի այսպես տեսություններ, վարկածներ։ Խորհրդարանական ընդդիմությունը, սակայն, իմ քայլի անդամների և վարչապետի խոսքերից եզրակացրել է, որ հանքը շահագործելու որոշումը կա։ Մենք կանաչների կուսակցություն չենք և մենք այս շարժման լոկոմոտիվը չենք և երբևէ չենք փորձելու այս շարժումից քաղել քաղաքական դիվիդենդներ։ Անի Սամսոնյանի խոսքով իշխանությունն այսօր մտածում է, ինչպես բացատրել ժողովրդին, որ ճանապարհները պետք է բացել։ Կարնե Մանգասարյան, Իլիթ Խալաթյան, Հովանես Իշխանյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։ Սահմանադրական դատարանի նախագահ Հրայր Թովմասյանի պաշտոնավարման դեմ իշխող իմ քայլը խմբակցության որոշումը ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանը ստորագրել է և այն ուղարկել պետաիրավական հարցերի հանձնաժողով, որտեղ հավանության արժանանալու դեպքում այն կհայտնվի լիագումար նիստի օրակարգում։ Բարգավաճ Հայաստանը դատելով խմբակցության պատգամավորների ելույթներից դեմ է արտահայտվելու այս որոշմանը։ Լուսավոր Հայաստանի դիրքորոշումը աներկբա չէ, այստեղ կարծես թե դեմը լալով կողմ կլան։ Սահմանադրական դատարանի նախագահ Հրայր Թովմասյանը սանիկ ունի, նա փաստաբան է, ավելին նա Արամ Օրբելյանն է ու այսօր դատարանում պաշտպանում է երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի շահերը, հենց դա է հիմնական պատճառը, որ իշխող իմ քայլը նրան բարձր դատարանի նախագահի պաշտոնից ցանկանում է հեռացնել։ Այո, Արամ Օրբելյանը իմ սանիկն է, ես իր և մկրտության և պսակադրության քավորն եմ։ Արամը իր ընտանիքի մյուս անդամները ինձ շատ հարազատ մարդիկ են, այդքանը։ Արամ Օրբելյանը այս գործում նշանակություն, ազդեցություն չի կարող ունենալ այնպես, ինչպես որևէ մեկը չի կարող ունենալ, այդ թվում հայրս ու մայրս, կինս, երեխաներս, այն պահին, երբ անձնական կյանքս, ընկերներիս, հարազատներիս չկարողանամ տարանջատել դատավորի անաչառ լինելու պարտականությունից, մեկ րոպե անգամ չեմ աշխատի որպես դատավոր։ Ակնհայտ է, որ այս մարմինը չունի հանրային վստահություն։ Եթե նույնիսկ բոլոր այս անվստահության հիմքում ընկած, ընկալման այդպիսի հիմքում ընկած փաստակները իրավացի այդ արդարացի չեն, եթե նույնիսկ այդպես չեն, այն, որ հանրությունը իր սահմանադրական դատարանին չի վստահում, դա արդեն մեծ խնդիր է, ես ասել եմ իրավական անվտանգության հարց է նույնիսկ, և այս իրավիճակը պետք է ինչ-որ կերպ հանգուցալուծվի։ Իշխողները մտածել են ու գտել հարցի իրավական հանգուցալուծումը, կազմել են նախագիծ Սահմանադրական դատարանի նախագահ Հրայր Թովմասյանից ազատվելու համար ու առանձնացրել են մի քանի կետ։
Առաջին քավորսանիկ բարակապակցությունը հայկական ընկալման մեջ հարազատ բարի հոմանիշն է։ Երկրորդ՝ Հրայր Թովմասյանը, ինչ որ ժամանակ եղել է Հայաստանի Հանրապետական կուսակցության անդամ։ Երրորդ՝ Բարձր դատարանի այսօրվա նախագահը, ինչ որ ժամանակ 2008-ի մարտի դեպքերի մասին կարծիք է հայտնել։ Սրանց գումարվում է նաև վարչապետի հայտարարությունը, թե Թովմասյանը Բարձր դատարանը սեփականաշնորել է բուտկայի նման։ Իսկ այդ սեփականաշնորված բուտկային էիք արդյոք դուք տասնյակ դեպքերում դիմում ներկայացնում։ Դուք, այսինքն երկրի վարչապետը, հանրապետության նախագահ, ազգային ժողովը, դատավորները, արդյոք այդ բուտկայի հետ էին իրենց փոխհարաբերությունները կառուցում Վենետիկի հանձնաժողովը, մի քանի երկրների սահմանադրական դատարանների նախագահները, որոնք այս ընթացքում այցելել են, նման արտահայտությունները, ինչպես նախորդ հարցի պարագայում ես նշեցի, պատիվ չեն բերում։ Չմոռանանք, որ այնուամենայնիվ կա ընդհանուր, այսպես իրավաբացի գրված օրենքներից, հա, կա նաև այդ օրենքների ոգին, կա իրավունքի փիլիսոփայությունը։ Հիմա եթե այդ մեխանիզմում ինչ-որ բան չի աշխատում կամ այնպես չի աշխատում կամ ժողովուրդը վստահություն չունի այլևս, դա պետք է այդ նույն փիլիսոփայությունից ելնելով, այդ նույն դրամավարչության շրջանակում փոփոխությունների ենթարկվի։ Ես այստեղ մեծ խնդիր չեմ տեսնում։ Ազգային ժողովի նախագահը, որ 1 տարի առաջ Բարձր դատարանի գործերին միջամտելը համարում էր իր լիազորություններից դուրս, այսօր դրանում ոչ մի խնդիր չի տեսնում։ 1 տարի առաջ առաջին փոխվարչապետ Արարատ Միրզյանը չէր տեսել այդպիսի անհրաժեշտություն, ըստ այդ այդպիսի արտահայտվել։ Այժմ ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզյանը տեսնում է այդ հիմքերը եւ ըստ այդ խոսում է այդ մասին։ Իշխողները զարգացման հնարավոր բոլոր սցենարները գիտեն, ասում են, եթե այս մեկը չստացվի, Թովմասյանից ազատվելու այլ տարբերակ կմտածեն։ Աքսաննա Հայրապետյան, Հայլուր։ Ներքաղաքական կյանքի գլխավոր թեմաների մասին են լրագրողները այսօր փորձել մեկնաբանություն ստանալ Հայաստանի նախագահ Արմեն Սարգսյանից։ Նա խուսափել է խոսել մասնավորապես սահմանադրական դատարանի նախագահ Հրայր Թովմասյանի պաշտոնավարման դեմ խորհրդարանում սկսված գործընթացի մասին, հորդորել է կարդալ սահմանադրությունը։ Եռաբլուրում, ապա Գյումրիում պաշտոնյաների հետ լրագրողների հարց ու պատասխանի գլխավոր թեմաներից է եղել գերիների փոխանակման Բաքվի առաջարկը։ Հայաստանի նախագահը երկար լռությունից հետո կարճ շնորհավորում է անկախության տոնը։ Իմ շնորհակալական խոսքը շատ բաց է, շնորհավոր բոլորիս ամենաթանկ եւ ամենակարևոր տոնը։ Սահմանադրության երաշխավոր Արմեն Սարգսյանը սահմանադրական ճգնաժամի մասին ասելիք չունի, ազգային ժողովի նախագահն է միջամտում։ Երաբլուրի բարձունքում իրավաքաղաքական վիճակից ոչ վարչապետն է խոսում, ոչ նախագահը։ Միայն որոշ շշուկներ են հասնում Փաշինյանի առողջ ապրելակերպի մասին զրույցներից։ Ազգային ժողովի նախագահն էլ ժխտում է բոլոր լուրերը, որ իմ քայլը պառակտվում է, եւ այն, որ խմբակցությունը իր ճանապարհից հեռացնում է սահմանադրական դատարանի նախագահին։ Հակասական բան կա, մի կողմից ռացիոնալ է թվում եւ ողջամիտ, որևէ այդպիսի գործընթաց սկսելիս հաշվարկել բոլոր հնարավոր զարգացման սցենարները, մյուս կողմից կյանքում երբեմն պարզապես կարևոր է նաև դիրքորոշումը ֆիքսել անկախ դրանից, թե ինչպես կգնան իրադարձությունը, ինչպես կզարգանան եւ ինչպիսի ավարտ կգնա։ Իսկ գերիների փոխանակման հարցով ըստ ազգային ժողովի նախագահի, թե Ստեփանակերտում, թե Երևանում տարբեր մարտիկ տարբեր կարծիքներ հնչեցրել են, բայց դա չի նշանակում, թե տարբեր են Հայաստանի եւ Արցախի մոտեցումները։ Ստեփանակերտում եւ Երևանում են տարբեր կարծիքներ հնչում, եւ Արցախյան եւ Հայաստանի Հանրապետության Անվտանգության խորհրդի տարբեր անդամներ էս կարծիքի, էս հարցի վերաբերյալ տարբեր կարծիքներ են հայտնել, բայց ոչ այսպես Արցախյան գործընկերները մի բան են ասել եւ հայաստանյան գործընկերները մի բան, չէ՞, բոլորովին։ Իր դիրքորոշման մասին ազգային ժողովի նախագահը լռում է։ Գյումրիում տոնակատարությունների ժամանակ Արցախի նախագահի մամուլի խոսնակի պաշտոնական դիրքորոշումը հստակ է, Ադրբեջանի նման այլ ասերված առաջարկը վտանգավոր է։ Չի բացառում, որ հիմա Ադրբեջանը անցնի ահաբեկչական այլ քաղաքականության, փորձի արևանգել հայերին արտասահմանում, մեր երկիշներին, չգիտեմ, քաղաքական գործիչներին, հասարակական գործիչներին, հետո փորձի կրկին անգամ այդ փոխանակման այլասերված տարբերակը առաջարկի, որ այդ ահաբեկիչների եւ
ուրեմն հանցագործներին փոխանակի արդեն պատանդ գտնվող մեր հայ մարդկանցից։ Փոխանակման հարցով Հայաստանի արտաքին գործերի նախարարն ու պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը համակարծիք են. Հայաստանի քաղաքացիներին պետք է վերադարձնել, մարդասիրական քայլ է։ Ես պատկերացնում եմ, որ այդ մարդիկ պետք է վերադարձվեն Հայաստան, որտեղ սա խիստ մարդասիրական բան է, նրանք հանցագործություն չեն գործել, նրանք որևէ հանցանք չեն գործել, որը դուրս հանի նրանց մարդասիրական դաշտից։ Մեր արտաքին քաղաքականության ու պաշտպանության պատասխանատուների կարծիքը եւս մի տեղ համընկնում է։ Գերիներին փոխանակելու վերջնական որոշումը Արցախինն է։ Լիլիթ Սարգսյան, Գայանե Մովսիսյան, Լարա Առաքելյան, Նորայ Շարբաթյան, Հովհանես Իշխանյան, Հայլուր։ Հայաստանի ազգային անվտանգության ծառայությունում փորձում են պարզել, թե IT ոլորտում գործունեություն ծավալող որ ընկերությունն է հիդրոէլեկտրակայաններից մեկի տարածքում կրիպտոարժույթ թողարկող սարքավորումներ տեղադրել։ Ինչպես հայտնում են ԱԱՑ լրատվականից, նախնական տվյալների համաձայն կազմակերպությունը հեցի բաժանորդ չի եղել և 1.5 տարվա ընթացքում ապօրինի սպառել է 73 միլիոն դրամ արժեքով 1.7 միլիոն կիլովատ էլեկտրաէներգիա։ Երկու լուր միջազգային լրահոսից Ֆրանսիայի մի շարք քաղաքներում վերսկսվել են դեղին ժիլետների բողոքի ակցիաները։ Փարիզում բախումներ են եղել ցուցարարների և իրավապահների միջև բողոքի ակցիաները ցրելու համար, կիրառել են արցունքաբեր գազ և ձերբակալել 65 ցուցարարի։ Դեղինների ակցիաները Փարիզում սկսել են 2018-ի նոյեմբերից, մասնակիցները պահանջում էին չբարձրացնել բենզինի և վառելիքի հարկը։ Այնուհետև ցույցերը դարձան քաղաքական, այժմ դեղինները պահանջում են ոչ միայն տնտեսական բարեփոխումներ, այլև նախագահ Մակրոնի հրաժարականը։ Բողոքի ակցիաները ուղեկցվում են զանգվածային անկարգություններով։ Լեհաստանի Սեյմի որոշմամբ խանութները չվաճառված ապրանքը թափելու փոխարեն կփոխանցեն աղքատներին։ Առաջին երկու տարում օրենքը տարածվելու է միայն ավելի քան 400 քառակուսի մետր տարածք ունեցող խոշոր խանութների վրա, այնուհետև օրենքը կգործի նաև մանրածախ առևտրի կետերում։ Օրենքը խախտողները կտուգանվեն դուրս նետված յուրաքանչյուր կիլոգրամ ապրանքի համար։ Իշխանություններն առաջարկում են, որ ընկերությունն ինքն ընտրի այն բարեգործական կազմակերպությունը, որին պետք է փոխանցի ապրանքը։ Վերադառնանք օրվա գլխավոր իրադարձությանը։ Հայաստանի երրորդ նախագահ կուսակիցների հետ այսօր գնացել է Վանաձորի զինվորական պանթեոն։ Անկախության տոնի առիթով ծաղիկներ են խոնարել հայրենիքի համար զոհված հերոսների շիրիմներին։ Հանրապետականները նաև ուխտագնացություն են կատարել Սուրբ Հովհանես Վանք։ Քաղաքական տեսակետից երկրորդ նախագահային կալանքի տակ պահելու դեպքում միասնականության գաղափարը անկախության օրվա առիթով ազգային միասնականության գաղափարը ի սկզբանե խարխլված է և ակնհայտ է, որ այս տոնը այս տարի ևս ցավոք սրտի իր հարկի խորհրդի ոգու ներքո չհավաքեց Հայաստանի Հանրապետության բոլոր նախկին և ներկա ղեկավարներին։ Հայկական երկու հանրապետությունների երիտասարդները ջահերով բարձրացել են Եռաբլուր, նրանք հաղթանակած նախաձեռնության մասնակիցներն են։ Երիտասարդական շարժումը մեկնարկի մասին հայտարարել էր սեպտեմբերի 2-ին Ստեփանակերտում Արցախի Հանրապետության անկախության օրը։ Անկախությունից անկախություն միշտ հաղթանակած լինելու մասին են երիտասարդների մտքերը։ Գարնե Մովսիսյանի ռեպորտաժը։ Ինչպես ապրիլի 24-ին Անմորուքի նշանն է խորհրդանիշ որպես մեր հաղթանակած կազմակերպությանը, կան կարմիր լենտաներ, որը խորհրդանշում է արիություն։ Սպիտակ խաչն էլ հաղթանակածի խորհրդանիշներից է, որ հաղթանակած հայ զինվորները կրել են իրենց մեջքին։ Աննան կարմիր թելի ու արիության խաչի մասին պատմելուց հետո բոլոր հաղթանակացներին առանց խորհրդանիշների չի թողնում, որ Եռաբլուրի կամարը անցնեն։ Մինչև կարմիր ժապավենը ու սպիտակ խաչը չենք գծում, մուտքից ներս չենք թողնում, պետք է բոլորը ունենան։ Անկախության տոնի նախորեին հաղթանակած նախաձեռնության անդամները Եռաբլուր են բարձրանում։ Տոնը իրենց կազմակերպած մարաթոնի հետ է համընկել, որ սեպտեմբերի 1-ի երեկոյան Արցախից մեկնարկեց։ Մարաթոնի հիմնական նպատակն էր, որ ամբողջ Հայաստանով եւ Արցախով փառաբանենք և երիտասարդության շրջանում կարևորենք հայ ազգի երկու պետականությունների անկախությունների կերտումը, որի հիմքն է ծառայել
արցախյան հաղթանակը։ 20 օրում 200-ից ավելի հաղթանակացները եղել են Հայաստանում ու Արցախում։ Մեր հիմնական նպատակն է եղել երիտասարդների զրույցների արդյունքում ներշնչել երիտասարդներին այդ հաղթանակած ոգին, որ իրենք հաղթանակած ազգի սերունդ են։ Արցախից, Սյունիքից, Վայոցձորից, Արարատից 30 քաղաքից եկածները անկախության հռչակագիրը կարդալուց հետո ծաղիկներ խոնարեցին Եռաբլուրում։ Հռչակում է Հայաստանի Հանրապետությունը, ինքնիշխան պետություն։ Ջահելներին փոքրերն են միացել, ազգային հաղթանակների մասին գրքերից են կարդացել, հիմա եկել են, որ հաղթանակացները պատմեն։ Գանե Մովսիսյան, Մուշեղ Սիմոնյան, Հայլուր։ Եվ վերջում, մոտ 1 ժամ առաջ Հոհիդա Հայաստանի երիտասարդական եւ Հոհիդա Նիկոլ Աղբալյան ուսանողական միությունները անկախության երթ մեր հայրենիք խորագրով քայլերթ են սկսել։ Մասնակիցները Մատենադարանից շարժվել են Ամիրյան փողոց առաջին հանրապետության հիմնադիր Արամ Մանուկյանի արձանի մոտ։ Այստեղ այս րոպեներին անկախությանը նվիրված տոնական համերգ է։ Արգելեր ռուստադիտողներ, Հայլուրի ամփոփիչ թողարկումը 20:45-ին է հանդիպելու ենք նաև այդ ժամին, ցտեսություն։